Ձևավորելու ենք նորմալ մարդավարի կառավարություն, այդ կառավարությունը 100 օր զբաղվելու է ոչ մի բան չփչացնելով, եւ այս ռեֆորմները կյանքի կոչելով, 100 օր հետո այդ կառավարությունը ցրվելու է, կազմակերպի նոր ընտրություն, ինքը կազմակերպելու է ընտրություններ, որին ինքը չի մասնակցում եւ հետեւաբար իր օգտին չի ծառայեցնում իշխանությունը, նոր արդար ընտրություններում ձևավորվելու է նոր կառավարություն, ում որ կսիրի ժողովուրդը կամ կվստահի ժողովուրդը, այդ նոր կառավարությունը գալու է կառավարական սենյակի բանալիները վերցնի տվյալ գործող կառավարությունից, տեղի ունենա հանգիստ իշխանության անցում։ Էս է տեղի ունենալու։ Ոչ մի ինչ-որ վայրի վերումներ, որ մենք լուծարում ենք կառավարությունը, երկիրը մնում է, չկա տենց բան։ Շատ պարզ խնդիր է դրած։ Առնել լկտիացող քաղաքական համակարգի դեմը, որովհետև այսօրվա քաղաքական կանոններով, եթե դու մի անգամ հարմարացնում ես իշխանություն ես վերցնում, դու միշտ կարաս իշխանությունը վերարտադրես,